Շնորհակալություն մեծարգո պարոն Հասանով, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ քննարկման համար։ Հնչեցին տարբեր հարցադրումներ, որոնք ենթադրում են իմ կողմից մեկնաբանություն, ես դրանց կանադառնամ, հետո կանադառնամ ընդհանուր քննարկմանը եւ իմ հետևություններին դրանից։ Եվ այսպես սկսենք Հայաստան խմբակցության մեր գործընկերներից։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, պարոն Մեսրոպ Մանուկյանը ինձ մեղադրեց նրա մեջ, որ իմ աները աշխատում է ազգային ժողովում։ Ես ուզում եմ պարոն Մանուկյանին տեղեկացնել, որ նա սխալվում է, իմ աները չի աշխատում ազգային ժողովում։ Ասեմ ավելին, երբ որ իմ աները աշխատում էր ազգային ժողովում, նա իմ աները չէր։ Իսկ երբ որ իմ աներն էր, էլ չէր աշխատում ազգային ժողովում։ Հետևաբար պարզ սիլոգիզմից հետևում է, որ իմ աներ լինելու ընթացքում իմ աները երբևիցե չի աշխատել ազգային ժողովում։ Բայց գիտեք ով է աշխատել եւ աշխատում ազգային ժողովում։ Ձեր կինը, պարոն Մանուկյան։ Եվ ընդ որում սա շատ ընդ որում ես շատ ուրախ եմ, որ ձեր կինը աշխատում ազգային ժողովում եւ նա շարունակելու է աշխատել ազգային ժողովում, նույնիսկ եթե ես կարծում եմ, որ դուք եկաք եւ ինձ զրպարտեցիք այս բարձր ամբիոնից, բայց դա կարևոր չի։ Ձեր կինն է եւ դուք էլ դուք եք։ Բայց համաձայնեք ինչ-որ, ինչ ասեմ, հետևողականության մի փոքր պակաս կա ձեր խոսքերում։ Եվ համաձայնեք, որ նաև այդ թվում այն ժամանակ, երբ որ ձեր խմբակցության պատգամավորները մեզ մեղադրում են բռնաճնշումների մեջ, այդտեղ էլ անհետևողականություն կա, որտեղ այդ նույն ընթացքում, օրինակ ձեր կինը կամ ձեր ցուցակում ներառված Էլինար Վարդանյանի հարազատ քույրը աշխատել եւ աշխատում են ազգային ժողովում։ Ահա այսպիսի բռնաճնշումներ։ Հաջորդը, պարոն Մանուկյանը եւ տիկին Գրիգորյանը ինձ մեղադրում են նրա մեջ, որ իմ եղբայրը աշխատում է առևտրային բանկում։ Ես նրանց ավելի աբսուրդային մեղադրանք կյանքումս լսած չկամ։ Իրավիճակը հետեւյալն է, իմ եղբայրը Լևոն Ռուբինյանը, ում ուզում եմ ողջունել այս ամբիոնից, ինքը վստահաբար չի հետևում, բայց հետո կտեսնի երևի, 2007 թվականից, այսինքն արդեն 19 տարի աշխատում է բանկային համակարգում։ Իմ եղբայրը 2007 թվին էր աշխատում բանկում, 2008 թվին, երբ որ ասում է, որ ԱԱԾ-ից եկան մեր տուն, հորս հրավիրեցին ԱԱԾ 3 ամիս հետ չեկավ։ Այդ ժամանակ, երբ որ պարոն Քոչարյանի հայրը նախագահ էր, պարոն Կարապետյանի հայրը ՀԿ խմբակցության ղեկավար էր, այդ ժամանակ էլ իմ եղբայրը բանկում էր աշխատում։ Մասնագետ, ոնց էր կոչվում, մասնագետ էր, վարկային մասնագետ էր 2007 թվականին։ Իմ եղբայրը շարունակում էր աշխատել բանկում 2009 թվականին, 2010 թվականին, 2011 թվականին, Սերժ Սարգսյանի ամբողջ նախագահության օրոք, երբ որ պարոն Մեսրոպ Մանուկյանը ՀՀԿ խմբակցության պատգամավոր եւ գեներալ Մանվել Գրիգորյանի օգնականն էր, այդ ժամանակ իմ եղբայրը շարունակում էր աշխատել բանկում, եթե բանկն էլ հետաքրքիր ասեմ, գովազ չլինի, բայց Ինեկո բանկում էր աշխատում։ 2017 թվականի դրությամբ, երբ որ ես ընդդիմադիր էի, իմ եղբայրը Ինեկո բանկի գործառնական տնօրենն էր եւ վարչության անդամ։ Եվ ստանում էր ավելի բարձր աշխատավարձ, քան դուք հենց հիմա ստանում եք, տիկին Գրիգորյան։ Հուսով եմ կբարձրանա ձեր աշխատավարձը, բայց երևի էլի չի հասնի այն ժամանակվա իր աշխատավարձին։ 2017 թվականին կրկնում եմ հեղափոխության նախօրեին իմ եղբայրը աշխատում էր Ինեկո բանկի գործառնական տնօրեն եւ շարունակել է աշխատել Ինեկո բանկում մինչեւ 2025 թվականը։ Այդ ընթացքում չի հիմնադրել ոչ մի բիզնես, չի ներառվել որևէ բիզնեսում, շարունակել է աշխատել նույն իր աշխատավայրում, որտեղ աշխատել է 2007 թվականից եւ ամենավերջում զբաղեցնում էր Ինեկո բանկի մանրածախ բիզնեսի տնօրենի պաշտոնը եւ նաեւ վարչության անդամ էր։ Հետո 2025 թվականին մի բանկից տեղափոխվել է մեկ այլ բանկ, որտեղ իդեպ շարունակում է մի խանգարեք ինձ։ Որտեղ իդեպ շարունակում է զբաղեցնել նույն պաշտոնը գործառնություն չէ, մանրածախ բիզնեսի տնօրեն եւ վարչության փոխնախագահ։ Հիմա մեղադրանքն ինչու՞մ է, որ իմ եղբայրը աշխատել, մի բանկում աշխատել, հետո գնացել է մյուս բանկ աշխատել, մեղադրանքներն է, որ ահա այն մյուս բանկում եթե 25% մասնակցություն ունի պետությունը, ուրեմն շարի բախում կա, որտեղ բացատրեք ինձ։ Հաջորդը էլի ձեր այդ տարօրինակ տրամաբանությամբ Հա իմ եղբայրը 20% պետական, 25% պետական մասնակցությամբ առևտրային բանկում է աշխատում, Մեսրոպ Մանուկյանի կինն էլ 100% պետական մասնակցությամբ ազգային ժողովում է աշխատում։ Եվ ո՞րն է ձեր տրամաբանությունը։ Եվ ամենավերջինը, Ժորժ ջան, ամենայն
հարգանքով չեմ ուզում ձեզ վիրավորել ոչ մի կերպ, բայց ամոթնել է էլի լավ բան։ Ձեր խմբակցության առաջնորդը եւ իր ընտանիքը իրանցից դատախազությունը պահանջում է որպես ապօրինի գույք բռնագանձել $200 միլիոն։ Պարոն Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանի որդի Լևոն Քոչարյանը, եթե չեմ սխալվում, 21 տարեկանում միլիոնատեր ա եղել։ Եթե սխալվում եմ կներեք։ Բայց գիտեմ որ երիտասարդ տարիքում միլիոնատեր ա եղել։ Քավլիցի ուրախ եմ ձեզ համար։ Բայց միշտ անդրամաբանական է, էլի որ եկեք գալիս ասում եք պարոն Ռուբինյան, ինչա ձեր եղբայրը աշխատում բանկում։ Լավ է, այ քեզի բան։ Ընդ որում հետ որ ասում եք հենց պետական մասնակցություն մտավ սկսեց աշխատել, սխալ եք ասում։ Ամյո բանկում պետական մասնակցությունը սկսել է 2022 թվականին, եղբայրս Ամյո բանկում աշխատում է 2025 թվականից։ Այսքանը ձեր խմբակցության մասին համոռացա, Տիկին Գրիգորյան, գիտեք ինչի չի մասնակցելու ձեր խմբակցությունը քվեարկությանը, որտեղ դուք վստահ չեք, որ քվեարկության ընթացքում չի պարզվի, որ ձեր падգամավորներից մի քանիսը ինձ են քվեարկելու, այդ թվում դուք։ Հիմա անցնելով Հարգարժան ուժեղ Հայաստան խմբակցությանը։ Տիկին Ղարամանյան, ես ցավում եմ, որ իրոք այդ կեղծ լուրը կրկնում եք կամ գուցե տարանթերցման կարծիք կա։ Ներողություն էլի։ Այն ընթացքում, երբ որ դուք այս ամբիոնից ինձ ասում եք, որ ես լրագրողների համար նոր սահմանափակումներ եմ մտցրել, ես վրացի նայեցի մեր սիրելի լրագրողներին, բոլորը ասում էին sense, չէ, որովհետև եթե դուք ուշադիր զբոսնեք ազգային ժողովի տարածքով, բոլոր տեղերում կտեսնեք լրագրողներ։ Որևէ նոր սահմանափակում, որևէ չի մտցվել եւ չի մտցվելու։ Հաջորդը պարոն Ֆարմանյանն էր թերևս, ասում էր, ինչու եմ ես օգտագործում Կալուգա քաղաքի անվանումը եւ ինչու եմ օգտագործում օլիգարխ եզրույթը։ Սկսեմ Կալուգա քաղաքից։ Ես փաստ եմ արձանագրում, ես որևէ վիրավորելու, որևէ միտում երբևիցե չեմ ունեցել եւ չեմ էլ ունենալու։ Մարդը ապրել է երկար տարիներ եւ իր գործունեությունը ծավալել է Կալուգայում։ Նույն կերպ, եթե օրինակ ես ձեր կամոք եւ ձեր կամոք ընտրվեմ ազգային ժողովի նախագահ, եթե ինձ ասեք, օրինակ, չգիտեմ, երրորդ մասցի ազգային ժողովի նախագահ, ես բացարձակ չեմ վիրավորվի դրանից, ասեմ ավելին, իմ հարազատ երրորդ մասցիները իրենց շատ լավ կզգան դրանից։ Դրանց մի մասը ամենայն դեպս։ Ուսման վայրով սխալ կլինի, որովհետեւ օրինակ, եթե ինձ ասեք Լոնդոնցի ազգային ժողովի նախագահ, դա փաստական սխալ կպարունակի, որովհետև ես Լոնդոնում ապրել եմ 1 տարի, Լոնդոնում չեմ կայացել որպես բիզնեսմեն, էլ ինչ ասեմ, իմ շահերի կենտրոնը Լոնդոնում չի, գրանցումս Լոնդոնում չի, Լոնդոնում անձնագրային գործ չունեմ, որի մեջ գրված է բան մի 6-ի մամուլի կենտրոն։ Նույնն է Լեհաստանում իդեպ։ Հաջորդը հարգելի գործընկերներ, օլիգարխի վերաբերյալ։ Պարոն Ֆարմանյան ճիշտ է ասում, օլիգարխ բառի սահմանումներն է մարդ, որը ազդեցություն ունի պետական համակարգի վրա։ Սամվել Կարապետյանի եղբայրը երկար տարիներ եղել է ՀԿ խմբակցության ղեկավար, ՀԿ падգամավոր, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար, հիմա էլ Սամվել Կարապետյանի գլխավորած կուսակցության խմբակցությունը ազգային ժողովում, որը նույնպես պետական համակարգի անբաժանելի մաս է, իդեպ հարգելի գործընկերներ, եթե չգիտեք, ասեմ, դուք բոլորդ իշխանություն եք։ Այսինքն դուք օրենսդիր իշխանության մաս եք, դուք ընդդիմադիր եք իշխողուժին, բայց դուք իշխանություն եք օրենսդիր, դրա մի մասն եք։ Եվ հետեւաբար դա լրիվ մտնում է օլիգարխ սահմանման տակ։ Կրկին ես որևէ վիրավորելու միտում չունեմ։ Ես պետք է ասեմ նաև, որ ողջունում եմ Տիկին Արեգա Հովսեփյանի Ղարաբաղի բարբառով արված հետևյալ հայտարարության հետևյալ մասը, որ մենք հայրենիքում ենք։ Միանշանակ ողջունում եմ եւ ես ուզում եմ, որ մեր Ղարաբաղցի քույրերն ու եղբայրները, այդ թվում Տիկին Հովսեփյանը, իմանան, որ իրենց հայրենիքում են, դուք միանշանակ ձեր հայրենիքում եք, եւ ես երբ որ ասում եմ, որ ես ամեն ինչ կանեմ, որ իմ եւ ձեր երեխաները չտեսնեն երբևէ պատերազմ, ես այդ թվում նկատի ունեմ մեր սիրելի Ղարաբաղցի քույրերին ու եղբայրներին, որոնք այս 30 տարիների ընթացքում ավելի քան են տեսել այդ պատերազմը եւ էլ պետք չի տեսնեն։ Եվ իդեպ նաև միանշանակ կիսում եմ Տիկին Հովսեփյան ձեր ասածն առայն, որ ձեր որդիները ոչնչով առավել չեն մյուսներից, իմ որդին էլ ոչնչով առավել չի եւ ես ինչի եմ ասում, որ ես պետք է ամեն ինչ անեմ, որ ինքը պատերազմ չտեսնի։ Որտեւ ես գիտեմ, որ երբ որ ժամանակը գա, ոնց որ ես իմ եւ իմ եղբայրը չենք խուսափել բանակում ծառայելուց, նենց էլ իմ որդին չի խուսափելու, ինքը այլ երկրի քաղաքացիություն չի ստանալու։ Համենայն դեպս քանի դեռ չափահաս չի, ես չեմ գրանցելու իրան ուրիշ տեղ, ես չեմ արտագաղթելու իր հետ։
էլ ինչ ասեմ, ինքը Փառք Աստծո առողջ է, հուսով եմ առողջ էլ կմնա։ Եվ եթե պատերազմ լինի, Աստված չանի։ Ինքը ոչ մեկից առավել չի լինելու։ Եվ ոչ ոք ոչ մեկից առավել չի լինելու։ Բայց կրկնում եմ, ես ամեն ինչ անելու եմ, որ այս հարցը չկանգնի ընդհանրապես։ Հա, պարոն Կարապետյան, հետաքրքիր բան եք ասում եք, ես չեմ ուզում, որ Ադանան քեբաբով ճանաչեն, որովհետև Ադանան իմ հայրենիքն է։ Նախ մի քիչ սխալ եք ասում, ոչ թե Ադանան են քեբաբով ճանաչում, այլ քեբաբն են Ադանայով ճանաչում, այդ թվում այն ժամանակներից, երբ որ Ադանայում հայեր էին ապրում։ Երկրորդը, բայց տարօրինակ է, Տաշիրն էլ է ձեր հայրենիքը, բայց դա ձեզ չի խանգարել Տաշիր պիցան անվանել Տաշիր պիցա։ Սա ինչի համար ասեցի։ Իրականում ինչ որ ես հիմա ասեցի, ինչ ասեմ, շատ ցածր մակարդակի բան էր, բայց ես ուղղակի ստիպված եմ անալոգիա բերել եւ ես կարծում եմ ընդհանրապես դուք բոլոր ձեր մի մասը, այսինքն նոր падգամավորներ եք, խնդրում եմ, իմ հայրենիք Հայաստանի Հանրապետությունն է միակը իդեպ։ Ներողություն, խնդրում եմ մի ընդհատեք։ Ես ձեզ լսել եմ առանց ընդհատելու։ Ընդ որում հարգելի գործընկերներ, ձեզ շատերը երիտասարդ են կամ նոր падգամավոր են, կարևոր է։ Ես օրինակ կիսվեմ մի բանով։ Ես միշտ ինչ-որ բան որ ասում եմ, սկզբից ինքս մեծ անալիզ եմ անում։ Այս բանը որ ասում եմ, կարող է ես այդ նույնն եմ արել ժամանակին։ Եվ եթե մտածում եմ կարող է տես մեկնաբանել, չեմ ասում։ Հիմա սա ինչ եմ ասում։ Պարոն Գառնիկ Դավթյանի առաջին հարցը ուղղված ինձ, թե արդյոք ես թուրք տեսել եմ Ստամբուլում, քննարկումների առիթ դարձավ եւ մեր պատգամավորները անդրադարձան, տեսա համացանցում է քննարկվում։ Ես ուզում եմ հարգելի գործընկերներ, բոլորիդ կոչ անել ներողամիտ գտնվել, որովհետեւ պարոն Գառնիկ Դավթյանը երիտասարդ պատգամավոր է, նոր պատգամավոր է, իր քաղաքական կարիերան իր արժևում է եւ ոչինչ։ Նորմալ է, ես որևէ խնդիր չեմ տեսնում այդ հարցի մեջ։ Ուղղակի պարոն Դավթյան, sense մի հատ ռուսերենում խոսք ասում է, главное в ходе следствия не выйти на самого себя։ Հիմա արդյունքը պարզվեց, որ դուք մասնակցել եք հայ-ադրբեջանական երիտասարդական ինչ-որ հանդիպման, հերիք չի տեսել եք ադրբեջանցի, մի հատ շփվել եք հետները։ Ու ես ուզում եմ ձեզ ասել, որ դրա մեջ ոչ մի վատ բան չկա, պարոն Դավթյանի։ Եվ ձեզ խնդրում եմ, տեսա լրագրողները հարցնում էին, դուք արդարանում եք, պետք չի արդարանալ։ Լավ եք արել։ Դուք որևէ հանցակ չեք գործել, դուք ադրբեջանագետ եք, դուք ուզեցել եք ծանոթանալ Ադրբեջանի հետ որպես պետություն, իրանց հանրության հետ, իմանալ իրանք ինչ են մտածում, դուք որևէ հանցակ չեք գործել։ Եվ նորմալ է, մի արդարացեք դրա համար։ Բայց ամեն դեպքում, խնդրում եմ, ամեն դեպքում վերհիշեք այդ ադրբեջանցիների կանտովքեն ինչ ձև էր, որտեղ մարդ ես, կարող է պարոն Շիրազ Մանուկյանը հարցնի, կարողանաք պատասխանել։ Ընդհանուր առմամբ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ քննարկումը վատը չէր եւ ես կարծում եմ, որ ի պատիվ մեզ բոլորիս բավականին բարձր մակարդակ էր քննարկումներում, այսինքն առաջին երկրորդ օրն է եւ այս նիստերի նկարահանումների ժամանակ ոչ մի падգամավոր դեռ չի տուժել եւ դա ողջունելի է։ Եվ բայց պետք է ասեմ, որ եղել են բացառություններ։ Օրինակ, երբ որ ես ասում եմ, չէ, ֆունդամենտալ խնդիրը ո՞րն է ցածր որակի խորհրդարանական։ Ես ասում եմ, ֆունդամենտալ խնդիրը ըստ իսեն է, որ ընդդիմությունը չի ընդունում ընտրությունների արդյունքները կամ չի ընդունում ժողովրդի ընտրությունը։ Հիմա տարօրինակ զուգադիպությամբ, պարոն Կարապետյան, ձեր խմբակցության անդամներից մեկը, նույն այն անդամը, որը 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը անվանում էր թուրք-ադրբեջանական, էլ եկավ այս ամբիոնից, ասաց, որ Հայաստանում կառավարության ղեկավարին Ադրբեջանն է նշանակել, ազգային ժողովի ղեկավարին էլ ուզում է Թուրքիան նշանակի։ Այսինքն սա իմ հանդեպ չի, վիրավորանք։ Սա վիրավորանք է այն 720,000 քաղաքացիների հանդեպ, որոնք քվեարկել են քաղաքացիական պայմանագրին եւ հետեւաբար մանդատ են տվել քաղաքացիական պայմանագրին նշանակել վարչապետ եւ ընտրել ազգային ժողովի նախագահ։ Եվ հիմա ուզում եմ օրինակով ցույց տամ, էլի, ոնց է սա բերում զազրախոսության եւ հայոյախոսության։ Եթե ես, ինչպես ասում էր Տիկին Խամոյանը, զուսպ չլինեի, չէ, ես կարող եմ, չէ, գալ հիմա վիրավորված, ինչ են ասել, ասենք, վիրավորել են մեր ընտրողներին։ Ասում են, որ ինձ ուզում է ոչ թե իմ ժողովուրդը միջնորդավորված մեր խմբակցության միջոցով ընտրի ազգային ժողովի նախագահ, այլ ինչ որ օտար երկիր։ Կարող է չէ ասել, բայց մի վարքյան։ Ու մի երկու բառ էլ ասել։ Մանավանդ որ հարգարժան падգամավորը ամենևին չի փայլում կոռեկտությամբ, հասկանում եք։ Ու դա լավ բանի չէր բերի, հետո մի բան դուք կասեք, մի բան ընդեղից կասեն, մի բան ընդեղից կասեն եւ մեր ավանդական վիճակներին կգայինք։ Հիմա ես խոստացել եմ, որ 1 աստիճան ավելի կառուցողական եմ լինելու, քան դուք։ Պահում եմ այդ խոստումը եւ այլ բան չեմ ասի։
տվյալ падգամավորի մասին։ Ասեմ ավելին, ի տարբերություն նախորդ 5 տարիների, հիմա գրանցվի մոտս կարող է եւ ընդունեմ, բայց կարող է եւ չընդունեմ, չգիտեմ, թող փորձի։ Բայց ես կոչ եմ անում պարոն Կարապետյան, իդեպ ձեր ելույթը նորմալ, այսինքն ելույթերը շատ մի մասերի հետ համաձայն չէի, բայց ոչի իմաստով ես կարծում եմ, ես համարում եմ, որ դուք ընդունել եք իմ առաջարկը եւ համարում եմ, որ Տիկին Գրիգորյանն էլ է ընդունել իմ առաջարկը բարեկիրթ լինելու։ Իդեպ Տիկին Գրիգորյան, ես չեմ առաջարկել «Ребята, давайте жить дружно», ես առաջարկել եմ լինել «Ребята, давайте быть բարեկիրթ»։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել սիրելի գործընկերներ, կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը իմ տեխնացությունն առաջադրելու համար եւ շնորհակալություն հայտնել մեր սիրելի ժողովրդին, շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագրին քվեարկած ժողովրդին, շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագրին չքվեարկած ժողովրդին։ Շնորհակալություն։